իրավունքի խախտում դատական պրակտիկայի անտեսում։ Երրորդ ցեղասպանության հերքումը ճանաչվում է ցեղասպանության անբաժանելի մաս, որը ևս քրեականացված է միջազգային երկրներում։ Այսինքն ցեղասպանությունը արգելված է միջազգային սովորության իրավունքով, որը հավելյալ պարտականություններ նախատեսում և պետությունների և անհատների համար։ Իր հայտադիմում այսօր նաև նշել է, խնդրու առարկայ ոտքածի տպագրումով հայաց ցեղասպանությունը ուղղակիորեն հերքելով ճակերտների մեջ առնելով պատասխանողը հոտնարել և անտեսել է վերանշյալ իրավական պահանջները, սա հիմք է տալիս ենթադրելու, որ պատասխանողը միջնորդ տարված կերպով նպաստում է Թուրքիայի հակահայկական ռազմավարության իրականացմանը, ըստ այդմ ցեղասպանության երևույթը կանխարգելու և դատապարտելու նպատակով պետք է բացառել հայոց ցեղասպանությունը որևէ ձևով հերքել, այդ թվում այն ճակատների մեջ առնել է դատարանի վճիռը նախադեպքը ծառայ այդ նպատակին հասնելու համար և համանման խախտումները կանխարգելու համար։ Այսպիսով, հայցվորը ծանրակշիռ փաստարկներով վիճարկել է խնդրու առարկա հրապարակումների թույլատրելությունը, ակնկալելով, որպեսզի կայացվելիք դատական ակտը որոշակի լուծում տա քաղաքացիական իրավական այս վեճին, հետևապես հայցվորը որպես տվյալ վեճի կողմ իրավունք ուներ լսված լինել դատարանում։ Կիրառված սահմանափակման իրավաչափության հարցի կապակցությամբ ողոքաբերը նշում է, որ եվրոպական դատարանը արտահայտել է իրավական դիրքորոշումը դատական պաշտպանության իրավունքը, որի բաղադրիչներից մեկն է դատարան դիմելու իրավունքը, բացարձակ չէ և կարող է ենթարկվել որոշակի սահմանափակումների, բայց և այնպես կիրառող սահմանափակումները չպետք է նեղացնեն կամ նվազեցնեն անձի իրավունքները այնպես կամ այն աստիճան, որ թույլատրեն իրավունքի բուներությունը։ Ընդ որում, սահմանափակումը անհամատեղելի կլինի 6-րդ հոդվածի առաջին կետի հետ, եթե այն իրավաչափ նպատակ հետապնդի և եթե չլինի ողջամիտ հավասարակշռության կապ գործադրված միջոցների և հետապնդվող նպատակի միջև։ Սույնգործով դատանի կողմից այսօր արդարադատական իրավունքի սահմանափակումը անհամատեղելի է ՀՀ-ի կոնվենցիայի վերաթարգմանված չափանիշների հետ, քանի որ այն նախև առաջարկացել է օրենքի պահանջներին, իսկ այնուհետև որևէ իրավաչափ նպատակ չի հետամտել կամ բոլոր դեպքերում եղել է ակնհայտ անհամաչափ։ Կայակոչելով քաղաքացական դատավարության օրենսգրքի 109-րդ հոդվածի առաջին մասը, ողոքաբերը գտել է, որ դատավարական իրավունքի նշված նորմը նկատի ունի այնպիսի իրավիճակներ, երբ ՀՀ սահմանության և օրենքում տրված հատուկ վերապահումների ուժով տվյալ կատեգորիայի վեճը ենթակա չէ դատարանին, օրինակ ինքնական կառույցը իրականացնելու պահանջի վերաբերյալ վեճը կամ օրենքի որևէ դրույթ ՀՀ սահմանության ակոսուկրանչելու վերաբերյալ պահանջը, որ ինչպես հայտնի է վերապահված է սահմանադրական դատարանի բացառիկ իրավասությանը։ Այլ կերպ ասած, վեճը ենթակա չէ դատարանում քննության եզրույթի տակ, օրենսդիրը նկատի ունեցել, ոչ թե խնդրու առարկա հայցիությունը դրանում շահադրված փաստերի իրավական հիմնավորումներից ներքո, այլ ընդամենը հայցի առարկա։ Հայցվորը տվյալ դեպքում ընդ է պատասխանողը ներկայացրել է իրականության չհամապատասխան տեղեկությունները հերքելում պարտավորեցնելու պատճառված վնասի հատուցման միայն ծփող կապակցված հայցապահանջներ։ Եվ եթե դատան իրոք գտնում է, որ նշված վեճը որպես այդպիսի ենթակա չէ դատարանում քննության, ապա նա պարտավորել մատնանշել օրենսդրական այն արգելքը, որը դատարանին թույլ չի տալիս գործ ունենալ նման կատեգորիայի հայցերի հետ։ Այս դեպքում դատարանը նաև պարտավոր է մատնանշել այն մարմնին, որին դատարանի փոխարեն պատկանում է տվյալ վեճը լուծելու իրավասությունը, ինչպես օրինակ Երևան քաղաքում իրականացված ինքնական կառույցների օրինականացնող իրավասությունը քաղաքացական օրենսգրքի ուժով վերապահված է Երևանի քաղաքապետին։ Ողոքաբերը նշում է, որ բնականաբար դատարանը ըստ վեճի լուծման որևէ այլ կարգ մատնանշել չէր կարող, քանի որ անձի այդվում իրավաբանական անձի պատվի և արժանապատվության դատական պաշտպանության իրավունքը երաշխավորված է քաղաքացիական օրենսգրքի 19-րդ հոդվածով, իսկ վնասի հատուցման իրավունքը 17-րդ հոդվածով և նույն 19-րդ հոդվածով, երբ խոսքը հատկապես գնում է ու իրականության չհամապատասխանող և անձի պատվին արժանապատվությունը հարատավորող տեղեկությունի տարածման պատճառված վնասի հատուցման մասին։ Սույն գործի դատավարական նախապատմությունը թերևս ավելի քան համոզիչ կերպով ցույց է տալիս, որ դատարանը ինքն է համոզված եղել, որ գործի բարույթը կարծելու որևէ հիմքի սկզբանը չի եղել, իսկ դատարանը այս արդյունքի վերած պատճառաբանությունները առնվազն կրում են արհեստական բնույթ։ Ողոքաբերը այս պաստարկի առնվազն նշում է, որ այլապես եթե գործի բարույթը նման հիմքով կարճել իրոք դատարանի համոզմունքն է եղել, այլ ոչ թե պահի տակ առաջ եկած անհրաժեշտություն մեջ բերում է ճակերտների մեջ, ապա 22/02/2009 թվականին դատարանը պետք է որոշում կայացներ ոչ թե հայցադիմը վերադարձնելու այլ քաղաքացիական դատավարության օրենսգրքի 91-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով սահմանվածքով պետք է մերժել դրա ընդունում։ Ողոքաբերի իրավական կարծիքի հայտնում, որ չի բացառում այն դեպքերը, որի սկզբանը ընդունումը կարող է չմերժվել և հետագայում դատարանը գործի բարույթը կարճեր, սակայն այս դեպքում նա նշում է, որ պետք է լինի գործի բարույթի կարճման հիմքերը։
Այսպիսով, բողոքաբերը գտնում է, որ դատարանը գործի բարույթը քաղաքացական դատավարության օրենսգրքի 105-րդ հոդվածի առաջին կետոսանավոց հիմքով կառչելու տակ նկատի ունեցել այնպիսի դատողություններ, որոնք վերաբերում են հայցի բուներության և կարող են գնահատվել միայն հինարարության տեսանկյունից, և այն էլ գործի դատաքննության արդյունքում, հակառակ դեպքում ստացվում է, որ ցանկացած հայցի քննություն կարող է նմանօրինակ ոչով անմիջապես դադարեցվել, իսկ այդ որը զրկվել կոնվենցիայի 6-րդ հոդվածի առաջին կետով երաշխավորված գործի դատաքննության իրավունքից։ Դատանստերության այլ բան չի արել, քան գործի վարույթը կարճելու կողմիտակ իրականացրել արագացված դատաքննություն, որի նպատակն եղել այնպիսի վճռի կայացումը, որը բացառի հայցի բավարարումը։ Անդրադառնալով դատանի բուն պատճառաբանություններին, բողոքաբերը նկատել է, որ այդպիսիք բավականին կծկտուր են և հակասական։ Մասնապես նա նշում է, թե դատան այս որի կողմից որոշակի իրադարձություն նշել է համարել դատան վերջի քննությունը բացառող հանգամանք, առնվազն անհասկանալի է բողոքաբերի համար, կարելի է միայն ենթադրել, որ դատանի քննությունը ենթակա է միայն այնպիսի վեճեր, որոնցում բացակայում են մատնանշումները որոշակի իրադարձությունների, սակայն այս դեպքում հարցացակում առանց որոշակի իրադարձության ինչ վեճ կարող է լինել, որը քննության ենթակա լինի կամ չլինի։ Բարոյական վնասի հատուցման մասով բողոքաբերը նշում է, որ դատանը նախ իրավացիորեն նշել է, որ դա նախատեսված է միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմերով, մասնակցած կոնվենցիայով, դրա հետ մեկտեղ դատանը եկել այն համոզման, որ այս հարցը այնուհանդերձ ՀՀ օրենսդրությունում չունի իր կարգավորումը, որից հետևություն է առել, որ գործի վարորդը այս մասով ևս ենթակա է կարճման։ Բողոքաբերը նշում է, որ այս հետևությունը առաջերտին պայմանավորվեց սահմանության 6-րդ հոդվածի 4-րդ մասի կիրառմամբ, որի համաձայն միջազգային պայմանագրի իրավական համակարգի բաղկացիչ մաս են, ավելին, եթե վավերացած միջազգային պայմանագրում սահմանվեն այլ նորմեր, քան նախատեսված են օրենքներում, ապա